Բարև ձեզ, Օրագիտ Նյուզի եթերում օրակարգն է, տաղավարում այսօր հյուրընկալել ենք մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանին։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Պարոն Քոչարյան, ազգային ժողովն այսօր միաձայն դեմ քվեարկեց ԿՊԱ-ական պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած սկանդալային նախագծին, որով նա առաջարկում էր խոշոր գումար վճարելու դիմաց բանակում 1 կամ 4 ամիս ժամկետով ծառայել, ընդ որում դեմ քվեարկեց հենց ինքը Հայկ Սարգսյանը։ Ըստ ձեզ ինչու ԿՊԱ-ականները մերժեցին այս նախագիծը, սա ինչ որ ներթիմային տարաձայնությունների մասին է վկայում, թե այլ շարժառիթներ եք այստեղ տեսնում։ Իմ կարծիքով սա ավելի շատ ներթիմային ուրեմն խնդիր է, որովհետև մենք տեսանք բավականին, այսպես ասենք, տհաճ միջադեպեր քննարկման ժամանակ Անդրանիկ Քոչարյանի եւ Հայկ Սարգսյանի միջև եւ շատ լավ գիտեմ, որ Անդրանիկ Քոչարյանը մինչև հիմա փորձում է ամբողջապես իր տակ վերցնի այդ պաշտպանական ոլորտը, որոշ պարագաներում ստացվում է, որոշ պարագաներում դեռ չի ստացվում եւ ինքը իրեն համարում է պաշտպանական ոլորտի օլիգարխ եւ ինքը պետք է թելադրի այնտեղ կանոնները, իսկ Հայկ Սարգսյանն ինքը դիտարկում է որպես ինչ որ վսկչկա, հա, որը փորձում է մտնել այս թեմայի մեջ։ Այսինքն իր հետ համաձայնեցված չի եղել նախագիծը հավանաբար։ Իր հետ համաձայնեցված չի եղել, շատ հատկանշական է, որ Սուրեն Պապիկյանը ներկա չի եղել ուրեմն քննարկման ժամանակ, ինչ որ բան են մտածել, ինչի պատճառով չի եկել, իմ կարծիքով ուղղակի հնարել են մի միջոց, որ ինքը այնտեղ ներկա չլինի, բայց մամուլում շրջանառում էր, որ Պապիկյանն այդքան էլ դեմ չի այդ օրենքին եւ ոնց որ նախաձեռնողներից նույնիսկ նաեւ ինքն է եղել, այսպիսով ինձ թվում է Անդրանիկ Քոչարյանը փորձում է Պապիկյանին նաեւ իր տեղը ցույց տալ եւ ասել, որ դու ռազմական ոլորտի մարդ ես ամեն դեպքում, դու քո քաղաքական պաշտոնն, դու քո քաղաքականությամբ զբաղվի, բայց հոսքերի, այդ թվում նաև գումարային, դրան պետք է տիրապետի միայն Անդրանիկ Քոչարյանը, դրա համար այսպես չստացեց։ Եթե Անդրանիկ Քոչարյանը մուտք աներ այդ նախագիծը, իմ կարծիքով շատ հանգիստ կընդունեին։ Իսկ Հայկ Սարգսյանին մի անգամ էլ ստորացրեցին, ստիպելով, որ ինքը քվեարկի իր կարծիքի դեմ, որը իմ կարծիքով իր համար անձնապես պետք է տհաճ լինի, հաշվի առնելով, որ որոշ պարագաներում ինքը փորձում է ներկայացնել, որտեղ պանյատներով տղա եւ չգիտեմ գողական աշխարհի հետ ինչ որ կապեր եւ հարգանք ունեցող մարդ եւ այսօր փաստորեն ԿՊ-ն իրեն ստիպեց ինքնին բերած օրանեկցի դեմ ծրագրի եւ այստեղ կրկին ես տեսնում եմ այդ հին ինտրիգային ապարատը ընկել Անդրանիկ Քոչարյանի ականջները այստեղ երևում են։ Իսկ հանրային արձագանք է այս ամենի վրա որքան է դեր խաղաց թե հանրային արձագանքի վրա գլոբալ առումով, որովհետեւ այլ օրենքներ իրենք շատ հանգիստ անցկացեն, այստեղ էլ եմ ասում հիմնականում ներթիմային խնդիր է եղել, երևի թե իրար չեն հասկացել, ըմբռնում չի եղել կամ չգիտեմ փորձել են իրանցով անել այն ինչ որ Անդրանիկ Քոչարյանն է նախատեսել, բայց ասեմ որ այսպես թե այնպես, քանի որ սա բավականին այսպես ասենք եկամտաբեր ծրագիր է, այս ծրագիրը վերափոխվել է կամ Անդրանիկ Քոչարյանի միջոցով կլինի կամ ինչ որ կոնսենսուսի կգան Քոչարյանն ու Սարգսյանը, Անդրանիկ Քոչարյանը եւ Հայկ Սարգսյանը տարաձայնությունները հարթելուց հետո կվերադառնա ամեն դեպքում այս նախագիծը։ Այս կերպ երևի ինչ որ մասով կարող է վերադառնալ, չգիտեմ, կարող է քաղաքացիությունից հրաժարվելու մասով փորձեն ամեն դեպքում դա անեն եւ իրենք կանեն, որտեղ էլ եմ ասել, որ իրենք հանրության բանից վախեցան, ավելին մենք երևի դարձին կանդրադառնանք օրինակ իրեն շատ ավելի շատ է պետք գրգռել հիմա հանրությունը, քան հանրության այսպես ասած դժգոհություններից վախենալը։ Պարոն Քոչարյան, տարածաշրջանային լարվածության ֆոնին Նիկոլ Փաշինյանը հունիսի 20-ին մեկնելու է Անկարա եւ հանդիպում ունենալու է Էրդողանի հետ։ Երեկ էլ փոխարտգործ նախարարներ Թուրքիայում, իսկ այսօր Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ Փաշինյանի այցը պատմական է լինելու։ Ըստ ձեզ ինչի մասին են վկայում այս այցերը եւ Հայաստանի իշխանությունները ինչ են ուզում պայմանավորվել իրենց թուրք գործընկերների հետ։ Հավանական ենք փորձել է Էրդողանին համոզել այս ֆոնին, որ ամեն ինչ կատարում է եւ տեսնում ենք աշխարհի գլոբալ վերափոխում է գնում եւ հատկապես այս Իսրայել-Իրան, հա, Իրանի զբաղվածությունը իր ներքին գործերով եւ մի փոքր երևի թե մոռացության կհայտնեն բանին Հայաստանի գործերին չեն մոտենա, փորձում է այդ ֆոնին ամեն դեպքում փորձել կորզել խաղաղություն բառ ունեցող որևէ թղթի կտոր, հա, որպեսզի հետագայում փորձի դա վաճառել Հայաստանի ազգաբնակչությանը,
ընտրությունների ժամանակ իր ուժն ու միտքը մինչև 2026 թվականը որևէ թղթի կտոր, որի վրա գրված լինի խաղաղություն բառը եւ ստորագրած լինի Ալիևի ազգանունով, դա իրեն պետք է իմ կարծիքով դա ինքը փորձել է Էրդողանի կորզել, նաեւ համոզել իրենց, որ քանի որ իր այսպես ասենք էլեկտորալ կարգավիճակը բավականին ցածր է եւ շատ հավանական է, որ որոշակի բաներ ինքը այլևս չի կարողանա անցկացնել, ուղղակի կորզել է թուղթը, որպեսզի գոնե մինչև ժամկետի ավարտը կարողանա դա հաստատել։ Խոստացածները ավարտին հասցնել։ Այո։ Այսինքն կարող ենք փաստել նաև, որ Նիկոլ Փաշինյանը Էրդողանին հայ-ադրբեջանական գործընթացում, այսպես ասած, միջնորդ է կարգում։ Ոչ թե միջնորդ, այլ պապա, հա, ասենց ասենք, եւ ինքը ուզում է, որ Էրդողանը լինի կնքայր այս գործընթացի, շատ կարևոր է նաեւ որտեղ է ստորագրվելու, դա բարձր է, որ Թուրքիայի տարածքում չի ստորագրվել եւ բարձր է, որ Մոսկվայում չի ստորագրվելու, շատ հավանական է կամ ԱՄՆ-ում դա լինի եւ Էրդողանը փորձի դավաճառել Թրամփին, որովհետեւ Թրամփը խաղաղասիրության մանյակ է եւ փորձում է ինչ-որ ամենտեղ իր անունը միտեղ մտցնի, որ ինքը մի բանի կարգավորման մեջ է եղել, կամ ինչ-որ այլ մի երկրում կանեն, բայց ել եմ ասում ոչ Ռուսաստանում եւ ոչ Թուրքիայում։ Նաև բավականին բարձր է ռիսկը, որ Ադրբեջանը կարող է այս իրավիճակում օգտվել առիթից եւ ուժային ճանապարհով բացել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, ադրբեջանական լրատվամիջոցներում էլ այս սցենարը ակտիվորեն շրջանառվում է։ Ձեր գնահատմամբ ինչ պետք է անի Հայաստանը այս վտանգը չեզոքացնելու համար եւ որքանով է adekvat, որ առ այս պահը Նիկոլ Փաշինյանն անգամ անվտանգության խորհրդի նիստ չի հրավիրել։ Հայաստանը պետք է ազատվի Նիկոլ Փաշինյանից եւ իր շրջապատից, հա։ Եթե մենք շուտ հավաքական Հայաստանի մասն ենք խոսում, Հայաստանի ղեկավարությունից, եթե մենք խոսենք Հայաստանի ղեկավարությունը ամեն ինչ անելու է իշ Ադրբեջանի եւ Թուրքիայի, դա էլ է արդեն պարզ, ամեն դեպքում իմ կարծիքով որոշակի դիմադրություն Իրանի կողմից կլինի, բայց այստեղ հիմնական խաղացողը լինելու է այս բարագայում արդեն Ռուսաստանը, որը բաց է արտահայտվելու եւ մենք կարող ենք տեսնել, որ վերջին մի քանի շաբաթները Ռուսաստանից բավական մեծ ճնշում է գնում Ադրբեջանի վրա, տարբեր առիթներով, տարբեր հարցերով, ավելին ես ասեմ, վերջի 2-3 օրը միացել են նաեւ Իրանի ԶԼՄ-ները Ադրբեջանի հետ կապված եւ մեղադրանքներ են հնչում, որ որոշակի դեպքերում այդ անոչացու սարքերը եւ որոշ ինքնաթիռները, նույնիսկ ռմբակոծիչները իրենք գալիս են Ադրբեջանի կողմից եւ Իրանը այդ ուղղությամբ բավականին շատ աղմուկ է բարձրացրել, սա Ադրբեջանի արքանը ձեռնտու չի լինի։ Եվ երկու կողմն էլ եւ Ռուսաստանը եւ Իրանը հասկանում են, որ Ադրբեջանը առիթ է ման գալիս ներխուժի ասյունիքի տարածք, որպեսզի ռուսերեն ասած պատշումոք, հա, լուծի է Զանգեզուրի միջանցքի հարցը, բայց դեռևս այդ դիմադրությունը կա։ Կգնա Ադրբեջանը այդ քայլի, այստեղ կախված է նաեւ պայմանավորվածությունը Նիկոլ Փաշինյանի հետ, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը վստահեցնի, որ կմարսվի Հայաստանում այդ իրավիճակը, ապա հա, եթե չվստահեցնի, ապա չէ։ Իսկ ինչ քայլեր պետք է ձեռնարկել, եթե մենք օրինակ adekvat իշխանություն ունենայինք այս պարագայում։ Մենք adekvat իշխանություն ունենենք, անմիջապես պետք է վերականգնվեն հայ-ռուսական նորմալ հարաբերությունները, անմիջապես Հայաստանի տարածքում, ընդ որում միաժամանակ զուգահեռ պետք է տեղի ունենա հապկի զորավարժություններ եւ հայ-իրանական համատեղ զորավարժություններ եւ այդ process-ը պետք է լինի անընդհատ, այսինքն չգիտեմ, հայ-իրանականը ավարտվի, հայ-ռուսականը սկսվի, հայ-ռուսականը ավարտվի, հապկինը սկսի, հապկինը ավարտվի, կրկին հայ-իրանականը եւ այնքան ժամանակ մինչև կայունանա իրավիճակը եւ մինչև բանակի, այսպես ասենք, քանդում դադարեցվի եւ որոշակի չափով փորձենք վերգտնել, հա, եւ վերակառուցել այն, ինչ որ ունեցել ենք մինչև այդ 2018 թվականի հայտարարած ռեֆորմները։ Տեսնում եք նման հնարավորություն ունենք, դեռ կարողանանք այս պահին դա անել, եթե Ես ես ավելի բան ասեմ, ես բարձրակոչ բաներ չասեմ, բայց մենք հնարավորություն ենք Արցախին ռազմական ճանապարհով հետ բերել, դա այդքան էլ բարձր չէ, այսպես ասենք, հիմա էլի կասեն ինչ որ ուռապատրիոտիզմը զբաղվում եւ այլն, բայց պոտենցիալ առումով դա հնարավոր է անել, որովհետեւ այսպես ասեմ, այնպես չի, որ Ադրբեջանը հիմա գտնվում է այնպեսի գերհզոր վիճակում, որ կարողանա ինչ ուզի անի Հայաստանից, տեղին եմ ասում, հիմնականում Հայաստանի բարձր ռազմաքաղաքական ղեկավարության այս գրավորական դիրքն է եւ զիջողականությունը հակառակ բարագայում նույնիսկ այս ներկա վիճակով Ադրբեջանը երբեք չէր մտածի ինչ որ ձևի մտներ ունի։ Ուղղակի Ադրբեջանը շատ լավ հասկանալով, որ Հայաստանի իշխանությունները
փորձում են այնպես անել, որ Հայաստանը դառնա անտեր, հա, այնց անտերի իմաստով եւ Հայաստանի համար որևէ մի կողմ չի խառնվելու ոչ քաղաքականապես, ոչ ռազմականապես, փորձում են բերեն այդ իրավիճակի եւ եթե իրենք իրոք հասկանան, որ նույն Իրանը եւ նույն Ռուսաստանը չեն խառնվելու, դա ռոպեական գործ է լինելու, բայց եթե իրենք ինքնին շատ լավ իմանան, որ Հայաստանը դիմադրություն ցույց կտա եւ այդ դիմադրության ֆոնի վրա իրեն օգնության կհասնեն եւ Ռուսաստանը եւ Իրանը, ապա ինքը չի խառնվի։ Պարոն Քոչարյան, նաև անդրադառնանք Հայաստանում ստեղծված իրավիճակին, թվում էր թե վերջին օրերին իշխանությունները եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը դադարեցել էին հայ առաքելական եկեղեցու ու վեհապարի դեմ սկսված այս ամոթալի արշավը, բայց այսօր Սամվել Կարապետյանի հայտնի մեկնաբանությունից հետո Նիկոլ Փաշինյանը կրկին գործի անցավ, գրառումներ, վիրավորանքներ հնչեցրեց եկեղեցու վեհապարի հասցեին, ինչի է փորձում հասնել Փաշինյանը այս ճանապարհով եւ հասարակությունը այս ամենին ինչպես պետք է հակադարձի, հակազդի։ Նայեք, ես իմ տարբերակում ունեմ, որը ընդհանուր թրենդից դուրս է, հա, իմ պատկերացմամբ Նիկոլ Փաշինյանը փորձում է փողոց գեներացնի իր դեմ, ինչի պատճառով, տեսեք, ինքը էլեկտորալ ճանապարհով պարտվեց բոլոր հնարավոր ընտրությունները վերջին 1 տարվա ընթացքում, ինքը շատ լավ հասկանում է, որ 2026 թվականի յուրաքանչյուր արտահերթ ընտրությանը ինքը այլևս չի հաղթելու, այսպես ասենք, ավելին մեծ հավանականություն ունի կոալիցիոն ինչ-որ բանի, թե ինչ-որ կազմակերպի, դա էլ չի հաղթելու, այսինքն բոլոր ռեյտինգները, չափումները, ընդ որում ոչ թե այդ պատվիրված ռեյտինգները, այլ գետնի վրա, հա, ընտրությունների միջոցով ցույց տված արդյունքներ ցույց տալիս, որ շանս չունի եւ Գյումրին շատ լավ նաեւ ցույց տվեց 2026 թվականին ոնց կարող է լինել, այսինքն շատերը ասում են, որ դա ցույցիչ չէ, ոչ, դա ցույցիչ չէ, որովհետեւ Գյումրի տարբերակը ցույց տվեց, որ հանդիմադիր ուժերը, եթե ամեն մեկ իր գծով է գնում, հա, տարանջատված է գնում, բայց ամեն մեկ իր էլեկտորատից շատ լավ աշխատում է եւ կարողանում են կարճ ժամկետում ընտրությունից հետո պայմանավորություն ձեռք բերել, հա, կոնկրետ մի մասով օրինակ Նիկոլ Փաշինյանից ներկայացին պետք է իշխանության մեջ չլինեն, ապա այդ հարցը լուծում ենք եւ Գյումրի տարբերակ իրեն վախեցրեց հիմա։ Եվ իրար թիրախավորելու փոխարեն իշխանությանն էին թիրախավորում են։ Այո, եւ սա նույնիսկ ասեմ մարդիկ, որոնք իրար տանել չեն կարող, ի վերջո մի որոշման եկան, էլի իրար չուզելով, չսիրելով եւ այլն, բայց ամեն դեպքում այնպես եղավ, որ Գյումրիում վերջապես Գյումրի իշխանության մեջ եւ կառավարման մեջ Նիկոլ Փաշինյանը ոտի տեղ այլևս չունի, որովհետեւ նախկինում էր ընդդիմությունը հաղթում, բայց ԿՊՆ-ն այնտեղներ փոխքաղաքապետ եւ այլն։ Հիմա ինչ է ինքը գեներացնում փողոցը։ Ինքը գեներացնում է փողոցը եւ իր ուզածը դա քաղաքացիական պատերազմ եւ բախումներն են։ Այսինքն այդ իրավիճակում ինքը կարող է օգտագործել իրեն հլու հնազանդ ոստիկանությունը, ԱԱՑ-ն եւ մնացած ուժային կառույցները եւ որոշակի չափով, հա, պատժի եւ ընդդիմությանը կալանավորի, արանգետեր եւ այլն, այսինքն ինչ-որ որտեղ ինքը իրեն շատ լավ է զգում որպես ձուկը։ Կառավարելի քաոս է ուզում ստեղծել։ Կառավարելի քաոս ստեղծի, կառավարելի քաոսի վրա ռազմական դրություն մտցնի, տեղափոխի ընտրությունները եւ այլն, այդպիսի, այսպես ասենք, դեպքեր եղել են օրինակ եւ Վրաստանում է եղել եւ Մոլդովայում ոնց որ թե ուզում լինի, այսինքն անի այն ինչ որ ուզում է, այսինքն չտանի դա որոշակի չափով ընտրություններ, որովհետեւ իր հիմնական վախերից մեկը էլ եմ ասում, ինչքան էլ փորձեն մեզ համոզեն այդ բանում, դա ընտրություններն է, որովհետեւ ինքը հասկանում է, որ ընտրություններում ինքը պարտվող է եւ սա էլ եմ ասում, իրեն ստիպում է նրան, որպեսզի ինքը փորձի այնպիսի իրավիճակներ ստեղծի, որտեղ ինքը կկարողանա իր իշխանությունը վերարտադրի առանց որևէ ընտրական process-ի եւ դա կամ փոխանցի իր իշխանությունը, չգիտեմ, իր աջակիցներին կամ որևէ ինչ որ մի խմբին, որը իրեն անվտանգության երաշխիքներ կտա, չնայած այստեղ բավականին բարդ է հասկանալ ով կկարողանա Փաշինյանի անպատասխանատվություն կվերցնի, որովհետեւ այդն անվտանգություն երաշխիք տվող մարդը կամ քաղաքական ուժը ինքը բավականին շատ պետք է գցի բռնի, արդյոք ինքը կարողանա այդ կհավատա Նիկոլ Փաշինյանը այդ երաշխիքին, որովհետև իմ կարծիքով միակ մարդը, ում կվստահի Նիկոլ Փաշինյանը, դա ինձ Նիկոլ Փաշինյանն է, բ արժե մտնել այդ բեռի տակ եւ այսպիսով ինչ որ ձևի խուսափի արտահերթ կամ հերթական ընտրություններից։ Սա իմ պատկերացումը եւ իհարկե նաեւ եկեղեցու պահվածքն է շատ հետաքրքիր, շատ ճիշտ իմ կարծիքով, եթե խոսենք այսպես ասենք քաղաքականության կամ քաղաքտեխնոլոգիության, եկեղեցին բավականին զուսպ է իրեն պահում, եկեղեցին չի ներքաշվում այդ քաղաքացիական պատերազմի, եկեղեցին
ընդհանուր առումով ցույց տվեց, որ ինքը միասնական է եւ բոլոր թեմերը, այդ թվում նաեւ նույնիսկ այն թեմերը, որոնք օրինակ չէին սատարում Մարգարիտ Սրբազանի շարժմանը, նրանք կաթողիկոսին իրենց աջակցությունը այսպես թե այնպես ցուցաբերեցին եւ դա ցույց տվեց Փաշինյանին, որ եկեղեցին առնվազն միասնական է եւ եկեղեցին սադրանքների չի գնալու եւ նաեւ մի ժամվա ընթացքում գեներացված այդ ժողովրդի հանդիպումը կաթողիկոսին, իմ պատկերացում կաթողիկոսին իսկ տեղակ չէր, հա, այդ որ իրան այդքան մարդը դիմավորելու եւ հաճելիորեն զարմացած էր, դա ցույց տվեց, որ առնվազն այդ ուղղությամբ Փաշինյանի սադրանքը տապալվել է եւ տապալվում է եւ օրինակ այսօրվա երկու ստատուսը իր, որ արդեն անցել է բացարձակ ինչ-որ վատ բառապաշարի ցույց է տալիս, որ եկեղեցու եմ ասում շատ այս խոհեմ, բայց չհանձնվող պահվածք, այսինքն կարելի է, հա, չմտնել, այսպես ասենք, կռվի մեջ, բայց հաղթել։ Հա, օրինակ դա այկիդոյում շատ հաճախ լինում կամ ոչ կոնտակտային ուժային մարզաձևերում, որ դու ամեն դեպքում կարողանում ես հաղթես ճիշտ պահվածքի միջոցով, իսկ իրեն ուզում էր ինքը փորձում էր բոքսի մեջ մտնել, բայց իրեն կոպիտ ասած եկեղեցին այկիդո է անում եւ իմ կարծիքով նույն եկեղեցականները, որոնք քննադատում են Փաշինյանին եւ չեն վախենում իր երեսին այդ ամեն ինչը ասել, իրենք շատ լավ հասկանում են, որ իրաց մեջ կետևին ժողովուրդ կա կանգնած եւ այդ ժողովրդի յուրաքանչյուր բան պատրաստ է որոշակի գործողություններ անել, ուղղակի եկեղեցականներն այդքան խոհեմ են, որ նաեւ հասկանում են, որ դա պետք է լինի ամենավերջին քայլը, որովհետեւ բոլորին արդեն պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը սադրում է հենց այսպիսի բախում եւ այստեղ պետք է հասկանալ հերթականությունը Նիկոլ Փաշինյանի բաների քայլերի։ Տեսեք, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը եմ ասում անձնական կարծիքն եմ ասում ցանկանալ գրավել Էջմիածինը, ինքը դա կաներ արդեն առանց ստատուսների եւ այլն, չգիտեմ, մի հազարատ ԿՊԱ-ական կամ ոստիկաններ քաղաքացիական շոյելով կուղարկել Էջմիածին, դատարանների օրինակով։ Այո, այսինքն իրան այստեղ ոչ թե Էջմիածնի գրավումն է պետք, այլ իմ կարծիքով տարանջատման միջոցով ժողովրդին իրար վրա քսի տալ եւ բախում։ Իսկ եթե դու խոհեմ քաղաքական գործիչ ես, այդ թվում կամ խոհեմ գործիչ ես ընդհանրապես եկեղեցական քաղաքական եւ այլն, դու պետք է մի լավ բան հասկանաս, որ եթե քեզ տանում են, սադրում են ինչ որ մի բան, ուրեմն եթե պետք չի սադրվել, էլի։ Իսկ եկեղեցու արձագանքը հանրության մի հատվածի մոտ որպես թուլության նշան չի ընկալվի, որտեղ տեսնում եմ նաև մեր հանրությանը այն թեզն են մատուցում, որ եկեղեցին չի արձագանքում, ուրեմն ասելու բան չունի, Փաշինյանը ճիշտ էր։ Եկեղեցին արձագանքում է եւ ասեմ, բայց կոնկրետ այդ զանգվածին, էլի մարգինալ, այսպես ասած, իմ կարծիքով զանգվածին, որոնք այս կողմից եկեղեցուն դրդում են ինչ-որ քայլերի, ամեն դեպքում մեր Էջմիածինը դա Շաուլին չի, հա, եւ մեր հոգեվոր սպասավորները, հոգեվորականները իրանք Շաուլինի բաներ չեն, էլի ուշուիստ մանախներ չեն, այսինքն կամ նինձաներ չեն, եւ եկեղեցին կարող է միայն ավելի շատ այո, եւ դիմադրությունը եւ ցույց տալ իր վերաբերմունքը, բայց ամեն դեպքում հոգեվորը եւ ուղարկի մարդկանց որոշակի գործողություններին ոչ թե իրենք ինչ-որ վերցեն եւ սկսեն ինչ-որ process գեներացնել, իմ կարծիքով հատկապես ինձ համար զավեշտալ է, որ տեսնում եմ քաղաքական գործիչների կամ իրենց քաղաքական գործիչ պատկերացող մարդկանց, ովքեր եկեղեցու վրա մունատ են գալիս, թե դուք ինչի չեք գնում, չգիտեմ, կառավարության շենքը չեք գրավում, այդպես չի լինի, հակառակը պետք է լինի, հա, այսինքն եկեղեցին այո առաջի շարքերում կարող է գնալ, բայց եկեղեցին չպետք է տանի այդ ամեն ինչը եւ Նիկոլ Փաշինյանն հենց դա է պետք։ Նիկոլ Փաշինյանն հենց դա է պետք։ Դրա համար էլ եմ ասում, եկեղեցին որպես ժողովրդի մաս, հա, եւ որպես պետականության, այսպես ասենք, backup, ինքը իր ֆունկցիան կատարում է, բայց դու չես կարող եկեղեցից պահանջես այն, ինչին ինքը պատրաստ չի, պատրաստ չի ոչ թե չի ուզում, այլ ուղղակի ֆիզիկապես պատրաստ չի այդպիսի բաներ անել, հա, հիմա եթե եկեղեցին զբաղվեր փողոցային տեխնոլոգիաներով եւ այլն, այդ եկեղեցի չէր լինի, հա, եւ որ այդ բանով ավելի շատ քաղաքական գործիչները պետք է զբաղվեն եւ քաղաքտեխնոլոգները ինչպես ժողովրդին ոտքի կանգնեցնելն է եւ պետք չի դա գցել եկեղեցու գրպանը, սա էլ եմ ասում, իմ անձնական կարծիքն է ու ես առնվազն ներկա պահին եւ կաթողիկոսի պահվածքը եւ բարձրաստիճանի եկեղեցական պահվածքը եւ թեմերի պահվածքը ինձ համար ճիշտ է, այսպես ասեմ։
Պարոն Քոչարյան, ուզում եմ անդրադառնանք նաև ներքաղաքական զարգացումներին։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու հարցը դեռևս օրակարգում է մնում, ամենօրյա ռեժիմով այս հարցի շուրջ քննարկումներ են ծավալվում քաղաքական դաշտում։ Ձեր գնահատմամբ ինչ նպատակով է սա արվում եւ հեղինակները նախաձեռնության ինչի են փորձում հասնել սրանով։ Իհարկե հեղինակներն ինչ են ուզում հասնել, Նիկոլ Փաշինյանի անվստահությունը արդեն հարված է ժողովրդի կողմից, ելի եմ ասում, եւ դա վերջին 1 տարվա ընթացքում, արտոնացին Երևանի ընտրություններից հետո պարբերաբար տարբեր տեղեր Հայաստանի քաղաքացիները իրենց անվստահությունը հայտնում են Նիկոլ Փաշինյանին եւ այդ process-ը անընդհատ եւ շարունակական է դարել։ Հիմա եթե այսպես ասեմ վերաբերմունքը, հա, ԿՊԱ-ներից ձայները պետք է կորզել, հա, որովհետև եմ ասում, եւ Հայաստան Դաշինքի վերաբերմունքն է ինձ համար հասկանալի եւ պատիվ ունեմի վերաբերմունքից հասկանալի, բայց այստեղ այդ նախաձեռնության հեղինակները ավելի շատ պետք է աշխատեն ԿՊ-ի ձայների վրա, որովհետև ամեն դեպքում նույնիսկ իրենք են ասում, որ արդեն 54 ձայն է պետք եւ հիմնականում այդ 18 ձայնի հարցն է առաջանում, այսինքն եթե դու չես կարողանում սկզբից եթե չեմ շում 36 ձայնի խոսքեր գնում, հետո բարձր որ Իշխան Զաքարյանը այդպես է չի միանում իր ձայնով, հետո որոշեցին 54 լինի, այդ ժամանակ իմպիչմենտի բան կամատնի, բայց իմ կարծիքով եթե անդիմությունը արդեն կարողանա 54 ձայն բերել պարլամենտ, որպեսզի անվստահություն հայտնի Նիկոլ Փաշինյանին, այսինքն ինչ որ մի process գործընթաց է տեղի ունեցած լինելու, որ այստեղ արդեն կարևոր չէ ստորագրություն հավաքելը, որովհետև փողոցում առնվազն չլինի 100,000 մարդ կլինի, որոնք Նիկոլ Փաշինյանին կստիպեն առանց այդ ստորագրություններն հրաժարական տալ, այսինքն 18 ԿՊԱ-ականին ստիպել, որպեսզի իրենք իրենց առաջնորդին դավաճ անեն եւ անցնեն այս կողմ, դա ուրեմն այդպիսի քաղաքական process արդեն պետք է եղած լինի եւ փողոցում եւ իշխանության ներսում, որ ինչ որ ստորագրություն հավաքելու իմաստը այլևս չի լինելու, հա, եւ այստեղ ոչ թե 18 հոգի են ստորագրելու, հա, այլ բոլոր ԿՊԱ-ական 54 հոգի դեռ հերթ տալով են ստորագրելու։ Այո, ոնց որ մենք այդ process-ը մենք տեսել ենք 98 թվականին, 5 թե 6 թվականին, երբ ՀՇ-ի մեծ մասը միանգամից գնաց, չգիտեմ, Հանրապետական կուսակցության բլոկ կազմեց, Բաբկին Արարատյանը հրաժարական տվեց Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո չէ, առաջ 96 թվականին փոփոխություն եղավ, հիմա կոնկրետ չեմ հիշում կոնկրետ թիվը, բայց մի գիշերվա ընթացքում ՀՇ-ի մի մասը գնաց դարավ ՀՀԿ, հա, եւ այս process-ները կարող են տեղ ունենալ, դրա համար սա իմ կարծիքով ավելի շատ կրկին նախաընտրական որոշակի process-ն է եւ դիրքավորվելու ավելի շատ գործողությունները, բայց ցավոք սրտի էլի այս process-ը 2021 թվականից ես հետևում եմ, որ անդիմության մի մասը փորձում է կայանա ուրիշ անդիմության մյուս մասի հաշվին, այլ ոչ թե իր գաղափարների հաշվին։ Այսինքն պայքար է գնում անդիմության ներսում առաջատարը։ Պայքար է գնում, այո, որտեղ եմ ասում, Գյումրի օրինակը ցույց տվեց ոնց է մոտավորապես Ռասլադը լինել 2026 թվականին, եւ հիմա անդիմության մի մասը ուզում է, որ իր մոտ գան 2026 թվականի ընտրությունների համախմբվեն, ոչ թե իրենք գնան այնտեղ, որովհետեւ հիմա ռեյտինգային ամեն ինչը ցույց է տալիս այն, որ ամեն դեպքում առաջատարը Ռոբերտ Քոչարյանն է Հայաստան Դաշինքով կամ առանց Հայաստանի Դաշինքի, բայց ամեն դեպքում սոցհարցումներ ստացած, որ դիմության առաջնորդը ներկայացնին ինքն է, եւ եթե մյուս կողմը, հա, անդիմադիր կարողանա ինչ որ համախմբումով, կոալիցիաներով, չգիտեմ, այսպիսի ինձ համար ոչ ընդունելի վարքագծով այնպես անել, որ գոնե հավասարազոր կամ մի փոքր առաջ անցնի, իմ կարծիքով 2026 թվականին բոլորն են կմասնակցեն ընտրություններին, չնայած հիմա իրենք ասում որ չեն մասնակցի եւ այլ ընտրություններով հնարավոր 21-ին։ Հա, գիտեք, ասում են ընտրություններով անհնար է հաղթել, բայց պարզեց որ ընտրություններով շատ հանգիստ հնարավոր է հաղթել եւ ոչ թե մի անգամ հաղթել, այլ տարբեր տեղեր հաղթել, այսինքն ավելին ձեզ ասեմ 4 անգամ փողոցով չի հաջողվել հաղթել եւ մի անգամ ընտրությունով չի հաջողվել հաղթել, այսինքն որն է ավելի վիճակագրորեն հավանական տարբերակ իշխանապողություն անելու, հա, բայց ամեն դեպքում էլ եմ ասում մարդիկ զբաղվում են, մարդիկ փորձում են, սա քաղաքական process է, մեկի մոտ կարող է անընդունել լինի այն ձևերը, որով դա անում են, մյուսի համար դա ընդունել է, սա ամեն դեպքում քաղաքականություն է եւ այսպես ասեմ հաճելի է թե հաճ է, բայց եթե մտնում ես քաղաքականություն եւ հանրային դաշտ, պետք է այդ ամեն ինչին պատրաստ լինես, այդ թվում նաեւ ընկերական համարվող կողմից ծեվ PR-ի գրողներին եւ այլն, ել եմ ասում, եթե դու դարձել ես պատգամավոր եւ քաղաքական գործիչ,
պետք է պատրաստ լինես եւ քննադատությանը, եւ սադրանքներին, եւ CFPR-ին, եւ զազրախոսությանը եւ ամեն ինչ, սա քաղաքական դաշտ է, բայց այդ եմ ասում, ամեն դեպքում պետք է մարդկանց հիշեցնել, որ այդ ներքաղաքական ինտրիգաների մեջ չմոռանան, կոպիտ ասած, ինչի համար ենք բոլորս հավաքվել եւ դա հիմնականում Նիկոլ Փաշինյանին իշխանազրկելն է եւ ավելին ասեմ իշխանազրկել սահմանադրական անպայման ճանապարհով, ինչի որ աշխարհը ընդունի այդ ընտրությունները։ Հետագայում հաջորդ իշխանությունը խոցելի չլինի։ Խոցելի չլինի, այո, եւ արդեն իշխանափոխությունից հետո իշխանության եկած մարդը որոշակի լեգիտիմություն է նաեւ արտաքին աշխարհում, որովհետեւ եթե Հայաստանում ընդունվի մի ձև որպես Հայաստան դառնալուց ասած բանանային հանրապետություն, որտեղ չգիտեմ կես տարին մեկ ինչ-որ իշխանափոխներ են լինում կամ հեղափոխներ են լինելու, յուրաքանչյուր իշխանության եկած մարդու լեգիտիմությունն լինելու զրոյական։ Եվ պարոն Քոչարյան, անդրադառնանք նաև Հայաստան խմբակցության ստորագրություններին։ Մենք գիտենք, լուսանկարը հրապարակվեց համացանցում, որտեղ բոլորը ստորագրել էին դրա տակ 28 падգամավորներն էլ, բայց չեն փոխանցել իմպիչմենտը նախաձեռնող մյուս խմբակցության հեղինակներին, անդամներին, որի համար էլ թիրախավորվում են եւ մեղադրվում։ Ըստ ինչու է ստորագրությունները չի փոխանցվում, այսպես թող փոխանցեն եւ մեղադրանքներից թիրախավորումներից զերծ մնան, ինչի համար դա չի արվում ըստ ձեզ։ Տեսեք, եկեք մի հատ բնական բաներից խոսանք, էլի, ուրեմն միշտ փոքրը պետք է ձգտի մեծին, ոչ թե մեծը ձգտի փոքրին։ Բ. Մարդիկ ասել են, որ իրենք պատրաստ են ստորագրությունները տալ, երբ որ համապատասխան աշխատանք տարվի։ Հիմա նայեք, եթե իմպիչմենտի նախաձեռնողները չեն կարողանում 2, իսկ հիմա 18 ձայն բերել, հա, որն է իմաստը իմպիչմենտի նախաձեռնից։ Այդ ձայները կան։ Ես էլ եմ ասում, ես երբեք չեմ պատկերացնում, որ եթե իշխան, ընդ որում ես ձեզ ասեմ, որ այդ ստորագրությունները մի անգամ են հավաքվել հենց այն ժամանակ, երբ որ Էդգար Ղազարյանը հոց բազմություններ հավաքել, ինքը չէր հավաքել, բազմություններ հավաքվել եւ Էդգար Ղազարյանը այնտեղ արդեն սկսեց իմպիչմենտի գործընթաց, Կհիշեք Բաղրամյա փողոցում սեպտեմբերի 13-14-ի ագրեսիայի գիշերը ինքն ու Կարին Տոնոյանը փորձեցին այդ զանգվածը կառավարել եւ այնտեղ Էդգար Ղազարյանը առաջարկեց իմպիչմենտի գործընթաց անել, կրկին փորձեցին սկզբից Հայաստան Դաշինքի վրա ինչ որ գրող անել, բայց բարձրաց Հայաստան Դաշինքը բոլորը այնտեղ կանգնած են եւ 28 ստորագրությունը կրկին այնտեղ կար եւ Էդգար Ղազարյանը ասեց դե որ դուք կաք ես գնամ այն 18-ը բերեմ գնաց կեսից հետ եկավ փոշմանես թե չգիտեմ իրեն ասեցին որ փոշմանի որ այդպես եկավ սկսեց Հայաստան Դաշինքի վրա մունատ գալ հա գնացեք դուք բերեք այդ ստորագրությունները իրանք են ասեն ինգեր դու ես նախաձեռնել մեր մասով մենք կանքելի գնա այն մնացածը բեր ու հիմա հարց է առաջանում ինչ են մարդիկ հարցակում Հայաստան Դաշինքի վրա այլ ոչ թե գնում եկեք բոլորս գնանք հավաքվենք ինչ որ խմբերով գնանք ինչ որ դեպուտատներից ԿՊ-ի պահանջենք որ իրենց ձայները միացեն որտեղ այդ ձայները կան ես էլ եմ ասում այն բանը որ 18 ձայն բերեն ԿՊ-ից, հա, եւ Հայաստան Դաշինքը չմիանա դրան, դա զորական հավանականությունն է։ Բայց իմ մոտ ուրիշ հարց կա, իսկ դիցուկ այդ 18 ձայնը ԿՊ-ի կա արդեն վաղուց որոշված է, պայմանավորված է, խոսացված է, չգիտեմ, կաշառված են, վախացրած են եւ այն, չգիտեմ, ժողովրդի բանից են ահու, սարսափից են վախում, ինչ որ ներքին կապերի մեջ են մտել կազմակերպիչների հետ եւ այլն։ Այստեղ իմ մոտ ուրիշ հարց է առաջանում, բայց 18 ձայնը որ կար Բա 2023 թիվը ինչ է եղավ, բա 2022 թիվը ինչ է եղավ, հա, այսինքն այստեղ ինչն է խնդիրը։ Հիմա եթե կան այդ ձայները, այստեղ հարց է առաջանում մի քիչ բարոյական արդեն ոլորտի, հա, փաստորեն ինչ եք այսքան սպասել, ինչ Արցախ հանձնվեց, ինչ այսքան բան Տավուշի գյուղերը տվեցին եւ այլն, եթե կար այսպիսի, այսպես ասենք, պոտենցիալ ԿՊ-ից փոկված, հա, կամ ինչ որ թաքնված որոշակի ինչ որ զանգված որ պետք է միանար ընդդիմությանը չեմ ուզում մտածեմ դրա մասին իհարկե բայց եթե չկա եւ դու չես կարողանում նույնիսկ մեկ իշխան Զաքարյան քերես հա կոպիտ ասած էլի ընդ որում Բագրատ Սրբազանի շարժման ժամանակ էլ հենց այդ հարցը առաջացավ էլի իշխան Զաքարյան Սուրեն Պետրոսյանը թե չեմ սխալվում այդպես ինֆորմացիա կար էլի որ ինքն էլ Բագրատ Սրբազանի համոզել որ էսա Իշխան Զաքարյանը իր ձայնը կտա, այն ժամանակ Գեգամ Նազարյանը ձեր ֆրակցիայում էր եւ արդեն 36 ձայնը կնի իմպիչմենտը կսկսենք, խափեց, չարեցին եւ Սրբազան շարժումը ոնց որ գնաց դեպի մարման փուլ, հա հիմա էլ նույնն է, այսինքն ինչի անընդհատ գնալ բզբզել Հայաստան Դաշինքին, եթե օրինակ այդ ավյունը, այդ երանդը, այդ ամենը կարելի է կիրառել, չգիտեմ, գնալ Բաբկեն Թունյանից ինչ որ բան պահանջել, գնալ, չգիտեմ
նոր դեպուտատ մասին իմացա Ալխազ Ղազարյան, հա։ Այսինքն այդ մարդկանց նո-նեյմներից գոնե սկսել ինչ-որ բայց լավ չեմ պատկերացնում, ոչ գնում Անդրանիկ Քոչարյանի կարան համոզեն, որ մտնի բան, բայց գնալ օրինակ այդ մարդկանց, որոնք, չգիտեմ, նոր են հայտնվել կամ այդքան էլ քպական չեն կամ չգիտեմ ինչ-որ իրանց վրա աշխատել, իրանց հավատի տանել, իրանց բերել եւ եթե իրենք էլ ասում, եթե նպատակը Հայաստան Դաշինքին փչացնելն է, հա, շատ ավելի սիրուն կփչանա, եթե ժողովրդական բանի ժամանակ եւ ազատվել Ռոբերտ Քոչարյանից որպես պոտենցիալ տեխնացու, հա, վարչապետի, ավելի գեղեցիկ կստացվի, եթե պատկերացնեք ժողովրդի ճնշման, այդ շրջիկ խմբերի միջոցով, այդ մարդկանց պարսավանքի բանին կանգնացնելով, կամելով հա իրենց այդ ձայները փոքր, հա 20 քպական վախատներ բերել, համոզել կաշառել եւ այլն բերել ասել ստորագրությունները ըհկան, ու եթե Հայաստան Դաշինքը այն ժամանակ իր ստորագրությունները չտա, այդ ժամանակ Հայաստան Դաշինքը վերանում է որպես ընդդիմություն։ Ասում են դուք դրեք, որ նրանք էլ տեսնեն։ Հա, բայց դուք ընդեղից բերեք, մի հատ շատ լավ անեկդոտ կա ռուսական այն Facebook-ում էլ գրել է, որ ասում է да իրենք ֆիլմեն չէ երեքով խմել էլի մեկը մյուսին ասում է третьим будешь ասում է դա ասում է ну пойдем второго искать էլի հիմա մոտարապես այս վիճակն է էլի հիմա այն մարդը ասում է հա ես երրորդը կլնեմ ընկեր գնա երկրորդին գտի բայց ավելի հեշտ չի տան եւ իրենք էլ չթիրախավորվեն մեկը միևնույն է ոչինչ չի փոխվել հիմա եթե թղթի վրա 34 ստորագրություն է հա նույնիսկ չեն ասում երբ այդ թուղթը մտնելու հիմա էլ առաջ ասում են դուք տվեք մենք չգիտեմ երկու ձայն կավելացնենք մուտք կանենք ես տենց է ճիշտ ասած շարքս մարդկանց շատ եմ ընդունում եմ հարգում եմ ընկերներ են ճանապարհ են կանցել եւ այլն բայց հերթականությունը տրամաբանական ես չեմ հասկանում հիմա իրանք ասում են տուր մենք երկու ձայներ կավելացնենք 36-ը կմտնենք impeachment կսկսենք հիմա ասեն չէ 54-ը մենք մտնելու հիմա տվեց 34 եղավ այդ թղթի վրա 20-ը ուր է Այս դեպքում արդեն էլ չեն թիրախավորի իրենց հենց Չէ հիմա էլ եմ ասում սակայն ասում տретьим буду ասում հա ընկեր я буду Կարաս գնաս երկրորդին գտնես, նստենք իրեքով խմենք, հա։ Հիմա եթե դու երրորդին չես բանանում, էլի, ասում ես չէ, դու դարի երկրորդ, դու դարի, չգիտեմ, չորրորդ, դու դարի հինգերորդ, չէ, ստորագրությունները կան։ Կան եւ էլ եմ ասում, եթե ինչ որ ձևով նախաձեռնության, ուրեմն հեղինակները կարողանան այդ 20 քպական բերեն, ել եմ ասում, ես էլ եմ անձամբ պատրաստ գնալ, չգիտեմ, տներ, փորձել քպական համոզել, ճնշում գործադրել, որ բերեն բանը։ Եթե այդ բան Հայաստան Դաշինքը ասի 20-ը բերել եք այն 6-ը կա, ես իմ 20-ը հետ չեմ տալիս, ապա ու հասկանում եք ինչա դառնում Հայաստան Դաշինքը եւ այդ պահին եւ առհասարակ ապագային, էլի, բայց ընկեր, դու ինչ ես հիմա փորձում համոզել, որ այդպես է, այնա գնա բերել եմ ասում, որևէ վատ բան չկա, որ հիմա Հայաստան Դաշինքը ասում անգեր, ես տալիս ինք կա այդ ստորագրությունները, էլ եմ ասում, հիմա որևէ բարդ բան չկա հետո գնալ են 6-ի տակ ստորագրել, բայց եթե դու չգիտես երբ ես մուտք անելու, եթե դու չգիտես ոնց ես այդ մարկանցից այն 18 ձենը բերում, եթե դու չգիտես կոնկրետ երբ ես գեներացնում շարժումները ու քո միակ թիրախը Հայաստան Դաշինքին ինչ որ տարբեր ձևի բան անել, դա մի քիչ կասկածներ է առաջացնում եւ եթե ես լինեմ Հայաստան Դաշինքի падգամավոր, ավելին ես ձեզ ասեմ, լավ է որ ես падգամավոր չեմ, որովհետեւ ես ընդհանրապես այն բարերից, այն բառապաշարից, այն արտահայտություններից հետո, որ հաստիագրված են Հայաստան Դաշինքից դեռ այն ժամանակ, որ ասում են Հայաստան Դաշինքը սատարում է Նիկոլ Փաշինյանին, հենց այն ժամանակ, որ Հայաստան Դաշինքից բակեն շատ մարդիկ կան, որոնք եւ բանտարկվել են, եւ տարբեր բաներ վնասներ են կրել եւ այլն բան, այդ ժամանակ իրենց ասել իրենք Նիկոլ Փաշինյանին սատարում, օրինակ նույն Լևոն Քոչարյանը Հայաստան Դաշինքի անդամ է եւ падգամավոր է եւ այլն, մենք գիտենք Լևոն Քոչարյանին եւ Ռոբերտ Քոչարյանին այս իշխանությունները ինչ հալածանքներ են ենթարկում անընդհատ էլի եւ նույնիսկ դատավորի պահվածքը Ռոբերտ Քոչարյանի դատերին, հա, ինքը ինչ է անում եւ ասել որ այդ մարդիկ ինչ որ Նիկոլ Պաղեն վիրավորել, այսինքն ասել որ դուք չգիտեմ Հայաստանի դավաճանները, դրանից ընդհանրապես որևէ բանակցության մեջ չեն մտնի, հա, բայց ելի եմ ասում, դրա համար ես падգամավոր չեմ դառնում, հա, բայց եթե ելի եմ ասում, իրանք քաղաքական գործիչները անձեր են եւ իրանք ամեն դեպքում ընդունում են եւ խոսում են, բայց դա չի նշանակում, որ պետք է գլխին նստես, վիրավորես, վերջին բառերով անես, այդպիսի բան պետք չի անել ամեն դեպքում եւ ելի եմ խորհուրդ տալիս, որովհետեւ բոլոր մարդիկ եւ այս կողմից եւ այն կողմից ինչ որ ժամանակին մի ճանապարհ են անցել գլոբալ
առումով մի բան են ուզում, ամեն մեկը ինչ որ երևի իրար մոտեցումներն են, բայց այդ սև PR-ը ասեմ, այդ երանդը, որը ծախսում է հիմա Հայաստան դաշինքի վրա, այդ երանդում ու առնվազն 1-2 ԿՊ-ական պատգամավոր արդեն կարելի է դարձի բերել։ Եվ պարոն Քոչարյան, ամփոփելով մենք խոսեցինք, որ 26-ի ընտրություններում, այսպես ասած, հնարավոր իշխանափոխությունը լինելու է մոտավորապես Գյումրիի սցենարով, ինչ եք կարծում, եթե մենք այդ իրավիճակը ունենանք, ընդդիմադիրները կարողանան իրենց լարվածությունը մի կողմ դնել եւ Գյումրու օրինակով իշխանություն ձևավորել, թե կարող ենք վատթարագույն տարբերակին ականատես լինել։ Կարմիր գծերը հատված են այս մասով, թե դեռ ոչ։ Նայեք, եթե Կրկնեմ, ոչ թե 2026-ին ենք սպասում, արտահերթ ընտրություններ եմ ես սպասում, էլի, որ կարող է արտահերթ ընտրություններ, կարող է Նիկոլ Փաշինյանը որոշի գնալ արտահերթ ընտրություններ, չնայած դա չի անի, որովհետեւ առնվազն քաղաքական դաշտը պատրաստվում է ընտրությունների բոլոր։ Նիկոլ Փաշինյանը ինչի չի գնում արտահերթ ընտրություններ, ինքը կարող էր դա անել, Սաակաշվիլու նման, դա այդ ինչ որ փայտակ որ զգաց ռեյտինգը իջնում է, բայց ամեն դեպքում հնարավոր է հաղթել, ինքը գնաց ընտրությունների, հաղթեց, բայց դա իր վերջի հաղթանակն էր, էլի, հիմա Նիկոլ Փաշինյանը ինչի դա չարեց, որովհետեւ ինքը խնդիր ունի, եթե ինքը արտահերթի գնա, 2 շաբաթ ինքը առանց իշխանության է մնալու, հա, ՇՊ նույնիսկ չի լինելու, հա։ Դե 21-ին եղավ ԺՊ։ Սովորական ընտրություններին 21-ին մի փոքր այլ իրավիճակ է, սովորական ընտրություններին ինքը արդեն կարող է արձակուրդ գնա ու, չգիտեմ, շարունակի իշխանությունը պայել, այսինքն այստեղ ավելի շատ ոչ թե իշխանությունից է ինքը, ընդդիմությունից է ինքը վախում, այլ վախում է նրանից, որ իշխանության մեջ որոշակի մարդիկ կարող են օգտվել, որ ինքը նոմինալ վարչապետ չի եւ որոշակի որոշումներ ընդունեն, որից ցտակից ինքը դուրս չգա, հա։ Դրա համար ելեմ ասեմ, իր վերջի 2 տարվա շարժառիթը այն է, որպեսզի ինքը ինչ որ ձևի վերարտադրվի կամ իշխանությունը պահպանի։ Դրա համար ինքը արտահերթի չի գնում, թե չէ այդ բանը ժամանակին քննարկում էր, ինքը նույնիսկ հիմա համանդրական փոփոխությունների չի գնալու, չգիտեմ, ել թուրքերն են համոզի, որ այդ պահանջի բանից հանեն խաղաղության պայմանագրից 26-ին այդ մոդելը լինելու է եւ ինքը աշխատող մոդել է եւ ելեմ ասում Գյումրիում այդ մոդելը կիրառվեց որոշ մարդիկ ասում են որ տեսեք չէ որովհետեւ այնտեղ Վարդանը եւ Մարտունը իրենք Գյումրիի մասշտաբով են ինչ որ մարդիկ բան բայց հայտնի հա եւ էլեկտորատ ունեն բայց կներեք նույն Ռոբերտ Քոչարյանն Սերժ Սարգսյանն չգիտեմ իրենք են այսպես ասենք ուժի կենտրոններ են, հա, եւ էլի իրենք իրեն շուրջ գեներացնում են մարդկային ռեսուրս, այսինքն այստեղ էլ է այդ ամեն ինչը լինելու, գումարած, որ չգիտեմ, Արտուր Վանեցյանն էլ նաեւ հայտ ներկայացրին մենակով գնալու, չգիտեմ, էլի ինչ որ բաներ են լինելու քաղաքական բաներ, եւ եթե յուրաքանչյուր, այսպես ասենք, կուսակցությունը կամ բլոկը ինքը գնա իր ծրագրով եւ ինքը փորձի կներեք բարձրամար քերի իր էլեկտորատը, հա, իր շուրջ, այսինքն հանրապետականը հանրապետականին, Քոչարյանականներին, Վանեցյանականներին եւ այլն, ոչ թե իրարից քաշեն, հա, կոպիտ ասած, հա, հիմա Գյումրի մոդելով կբացատրեմ ինչի հաջողություն եղավ, այդտեղ իրոք բանը լինելու է, այնտեղ իրենք հաղթելու են, որովհետև նայեք, եթե դու միավորում ես, ընդ որում Հայաստանը եւ մի քանի այլ երկրներում այդ մոդելը կա, միավորման ժամանակ չի գումարվում քո ռեյտինգը, միավորման ժամանակ գումարվում է քո անտի-ռեյտինգը, եթե Մարտուն Գրիգորյանը եւ Վարդան Ղուկասյանը միավորվեին, հա, Վարդանի ժողովուրդը երբեք ձայն չէր տա Մարտունից, Մարտունի ժողովուրդը չէր տա Վարդանից, հա, եւ եթե իրանք 240% անոստաղաներ են, առանձին եթե իրենց գումարից, որ իրանք միանային կնեն 10-15% մաքսիմում։ Հիմա այստեղ էլ նույն մոդելն է աշխատում, հա, որովհետեւ ներկապային արդեն կարելի ասել ցավոք սրտի ինձ համար, բայց Սերժ Սարգսյանի սատարողները Ռոբերտ Քոչարյանին ձայն չեն տա։ Ձայն չեն տա, Ռոբերտ Քոչյանի սատարողներն են, Սերժ Սարգսյանին չեն տա, Վանեցյանականներն են, իրանք իրենց բան ունեն, այսինքն եթե հիմա Քոչարյանը կարողանա մոբիլիզացնի բոլոր մարդկանց, ովքեր հավանում են իր քաղաքականությունը, իր այդ սպասումներ ունեն, այսինքն հիմնական աշխատանքը լինի իր հնարավոր էլեկտորատին մաքսիմալ բերել ընտրությունների, Սերժ Սարգսյանը իր էլեկտորատին բերել ընտրություններին, Վանեցյանին, չգիտեմ, Հայակվեա լինելու, ով լինելու, հա, այն ժամանակ իհարկե իրեն գալու են եւ հաղթելու են։ Այստեղ ելեմ խնդիրը, ոչ թե իրար քննադատեն, իրար բզբզեն, իրար փորձեն միավորվեն, որտեղ ինչ որ ակա ռեյտինգներն են գումարել, 21 թվականին նոտարապես այդպիսի բան եղավ,
որտեղ եղավ այդ սմուչկան նախկինները վերադառնում են ռոբոսերժական, հա, եւ սա թողեց Նիկոլ Փաշինյանին քիչ ավելի ազատ գործել, որտեղ այդ բաները, կոնստրուկցիաները քաղաքական, հա, իրանք ազգաբնակության բանում կան եւ Ղարաբաղցիները վերադառնում են, նախկինները վերադառնում են, եւ եթե դու ցույց է տալիս, որ դու միասին ես, հա, դա խնդիր է առաջացնում, որովհետեւ դա մարդկանց մոտ տարիներով մշակված նեգատիվ կոնստրուկցիան է արտնասնում, հա։ Եթե հիմա ամեն մեկը իրանով բան լինի, այսինքն Նիկոլ Փաշինյանը եւ տեսեք նույն Վահագն Ալեքսանյանը անդադ փորձում է կրկին ինչ որ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանին միավորի, ռոբոսերժական ասի ինչ որ բան են, որովհետեւ դա իրենց համար հեշտ կոնստրուկցիա է։ Գյումրիում ի՞նչն էր խնդիրը իշխանությունների համար։ Իրենք չգիտեն ում խփեին։ Բագրատ Սրբազանին հեշտ էր խփել, հա, որովհետեւ միասնական էր, բոլորը միավորվել են, երրորդ ենք, չգիտեմ, դաշնակցություն եւ այլն, եւ մի ճակատի վրա ավելի հեշտ էր խփել, հա, մենք տեսանք բազմաթիվ գրոներ, ներքին պարակտումներ եւ այլն։ Գյումրիում խնդիր էր։ Գյումրիում եթե դու գնում ես Մարտուն Գրիգորյանն ես ճնշում, հա, մարտունականները չեն հանձնվում, ավելի շատ միավորվում են եւ եթե ընդհանրենք Մարտունը դուրս է գալիս ընտրապայքարից, այդ բոլոր ձեները գնալու են ոչ թե Սարիկին, այլ գնալու են հավասարաչափ Վարդան Ղուկասյանին, ինչ որ մասով, չգիտեմ, Ռուբեն Մխիթարյանին, սրան նրան։ Նույնն էլ Վարդան Ղուկասյանի պարագայում, այսինքն դու մեկին խփում ես, մյուսը ուժեղանում է։ Եվ այստեղ մենք տեսանք, որ նաև իշխանությունը խնդիր ունեցավ ավելին, ինչպես ես արդեն ասացի, Վարդան Ղուկասյանը, Մարտունը, Ռուբեն Կարենը իրեն գեներացրեցին մաքսիմալ իրենց էլեկտորատը, բերին ընտրությունները, ավելին ձեզ ասեմ, այն մյուս երկու ընդդիմադիր տեխնացիները, որ մի քիչ պակասեց, հա, Սուրենյանցի կուսակցության, Ռուբեն Վարդանյանի կուսակցության, թե իրանք են մտնեն, ընդդիմության հաղթանակը շատ ավելի համոզիչ կլիներ։ Հիմա այստեղ էլ նույնն է, եթե ել եմ ասում, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արտուր Վանեցյանը եւ այլն, իրենք առանձնացված գնան, ես չեմ ասում, ինձ համար տղա չէ, հա, ընդհանրենք էս ամեն ինչը տեսնել է, բայց եթե հիմա տենց է ստացվել, առանձնացված գնան, մաքսիմալ գեներացնեն իրանց էլեկտորատը, մաքսիմալ համոզեն, որ իրեն գան, այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը պարտվել է, որտեղ ինչ-որ մեկի շուրջ համախմբվեն։ Կարող են մարդու շուրջ համախմբվեն, կարող են գաղափարի շուրջ համախմբվեն, բայց դա պետք է լինի ընտրություններից հետո, որովհետև ես շատ եմ ցավում, ես միասնականության կողմնակից եմ ամեն դեպքում միշտ եղել, բայց պրակտիկան ցույց է տալիս, որ այս իշխանությունը շատ ավելի հեշտ կարողանում է ջարդել, երբ որ դեմից է միասնական գնում, քան երբ որ արդեն process-ի վերջում է միասնականությունը գնում։ Սա է հիմա Հայաստանի քաղաքական իրավիճակը, քաղաքագիտական իրավիճակը այսպիսին են, եւ եթե մենք ուզում ենք հաղթենք, եւ մենք ուզում ենք հաղթենք ընտրություններով, այսպես ասենք, ապա պետք է ընդհանրենք այս մեթոդով աշխատել։ Եթե մենք ուզում ենք հաղթենք փողոցով, բարձր որ ինչ որ այլ բան պետք է մտածել, բայց ամեն դեպքում սա իրար խառնել պետք է եւ եմ ասում, ամեն մի քաղաքական իրավիճակը ունի իր ուրեմն լուծման եղանակները։ Ու եմ ասում, պետք չի ընդհանրենք ամեն ինչ թողել սպասել 26 թվականը մինչև գա ինչ ենք անելու, հա, որտեղ դա էլ է սխալ, որտեղ աշխարհում այնպես է իրավիճակը շատ արագ փոխվում, օրինակ Սիրիայում 3 օրվա մեջ, այսպես ասենք Բաշար Ասադը, որը թվում է, որ իր դիրքերը շատ ամուր են, 3 օրվա մեջ Բաշար Ասադը վերջացավ, այսինքն մեր ընդդիմադիր ուժերը պետք է պատրաստ լինեն բոլոր հնարավոր իրավիճակներին, այլ եմ ասում, ինչպես Քոչարյանն ասուլիսի ժամանակ ասեց, որ իրենք պատրաստ են եւ փողոցային պայքարի եւ արտահերթի եւ հերթականի, բոլոր քաղաքական ընդդիմադիր ուժերը պետք է այդ ամենին պատրաստ լինեն, ու այլ եմ ասում, բոլոր ընդդիմադիր գրասենյակներում պետք է գրվի շատ այնց հաստ կարմիր տառերով, որ կոնսենսուս -1-ի կողքը պետք է գրված լինի Փաշինյան։ Ոչ մի այլ քաղաքական գործ չի անուն, -1-ի կողքը պետք է չլինի բացի Փաշինյանից։ Պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանի հետ։ Կհանդիպենք։